Tigran Urihanyan, yekrort khosakov khndrem. Շնորհակալություն հարգարժան գործընկերներ, հարգարժան պարոն վարչապետ, երբ դուք նոր նշանակվել էիք, վստահ եմ կհիշեք, ես ձեզ հարց ուղղեցի, գիտեք արդյոք որքան է կազմում մեր համախառն ներքին արդյունքում իր մասնաբաժնով, ձևավորմամբ Հայաստանի Հանրապետությունում գունավոր մետաղների հանքահունքի արդյունաբերության շրջանակների չափը եւ ակնկալում է այնուհետեւ լրացիչ հարցադրումներին պատասխաններ, ինչու ոչ թե որը պարզապես ուզում էի ձեր գիտելիքները ստուգեի, ինչպես մեկնաբանվեց մի շարք ձեր կողմնակիցների կողմից, այլ որովհետեւ հարց ունեի եւ հիմա դուք գիտեք, որ բոլորը գիտեն, որ մեր թիմը ունի լուրջ առաջարկ պետական բյուջե գումարների ներգրավման, ներքին ռեսուրսի օգտագործման արդյունքում, դրանով իսկ աշխատավարձերի, նպաստների, կենսաթոշակների ավելացման ծրագիր է առաջ քաշում եւ բնականաբար արդյունավետ, ինչպես կոչվում է, նյութական ռեսուրսների արդյունավետ գործածության։ Հիմա դուք արդեն պատասխանեցիք, որ չգիտեք, եւ եթե ամեն վարչապետ դա իմանա, ապա պիտի լինի միայն կառավարության շենքից եւ այլն։ Հիմա արդեն անցել է երկար ժամանակ, դուք Հայաստանի Հանրապետության տնտեսությանը պիտի որ տիրապետեք լիարժեք, խնդրում եմ այդ նույն հարցի վերաբերյալ տալ տեղեկություն, մասնավորապես ավելացնել, թե դրամական արտահայտմամբ ինչքան գումար մենք կկարողանանք ունենալ, եթե առնվազն կրկնակի հարկման մասնաբաժինը ավելացնենք այդ ոլորտի նկատմամբ, հաշվի առնելով այն ահռելի գերշահույթները, որոնք հատկապես խոշոր հարկատուները այդ ոլորտի ստանում են փոխարենը վճարելով պետ բյուջե նվազագույն միջոցները, նվազագույն գումարները, մինչդեռ օգտագործում են ինձ, ձեզ, մեր մյուս հայրենակիցներին, մեր ժողովրդին ու պետությանը պատկանող մի բուռ հողի մի մասը։ Շնորհակալ եմ։ Հարցին պատասխանի վարչապետ Կարեն Կարապետյանը։ Շնորհակալություն։ Թվով չգիտեմ այդ ձեր ասածը, ավելին պարտավոր էլ չեմ ունենա իմանալու, ինչ վերաբերվում է նրան, որ ձեր թիմը գիտի ինչպես կարելի է հարկերը ավելացնել, եթե դուք հաղթեք, կփորձեք կիրառել այդ նույն հարկերը, իսկ մենք այսօր գիտենք, որ հանք արդյունաբերության մեջ ռոյալթիի հետ կապված և մյուս հարկերի հետ կապված մեր ինվեստորները բավականին խնդիրներ ունեն։ Այդ իսկ պատճառով կարծում եմ այս պահին լրացիչ հարկ կա բաժին ավելացնել այդ բիզնեսի վրա դրամաբանական չի։ Մանավանդ որ եթե չեմ սխալվում, չեմ պնդում, կարծում եմ, որ հենց ձեր թիմներ ասում, որ ճգնաժամային պահերին հարկ ավելացնելը դա անդրամաբանական է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դուք սխալվում եք։ Իգրան Ուրիխանյան երկրորդ խոսափող համբերի։ Դուք սխալվում եք։ Եվ առաջին անգամ չէ, որ սխալվում եք, մեր թիմը միշտ խոսել է ու հիմա էլ խոսում է միջև 30 միլիոն շրջանառություն ունեցող տարեկան փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչների համար հարկերից, հարկային բեռից ազատման մասին, ինչպես արվել է եւ արվում է բոլոր երկրներում այո ճգնաժամի ժամանակ։ Իսկ ինչ վերաբերում է մի քանի 100 անգամով ավել շահույթ ստացող, այսինքն մի քանի 100%-ով շահույթ ստացող խոշոր հարկատուներին, ապա համաչափությունը պետ բյուջե մուծվող գումարների, ու էլի լավ չէ, որ չգիտեք ինչքան են այդ գումարները, համաչափության մեջ շատ արդարացված կլինի։ Ցավում եմ, որ այլ հարթության մեջ եք պատասխանում եւ հեգնում եք հարցերս։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։